Ապորինի չեն։ Մենք ձեզ խանգարում ենք։ Խանգարում եք։ Մենք խնդրում ենք մեզ մի խանգարեք, էլ է։ Գլեմի քիչ ռուկ անեք, որ ձեզ չվնասի։ Ներում են, բայց ի՞նչ եք անում։ Խնդրում եմ ես։ Իրազեք եք հանրության, ի՞նչ է, ի՞նչ գործողություն եք անում։ Մարդիկ ծրկում, ներսում մարդ է մնացել։ Մենք ի՞նչ գործողություն որ կատարում։ Ներսում մարդ է մնացել։ Տեսնում։ Փրկարար ծառայության աշխատանքը մարդ փրկելն է։ Ներսում մարդ է մնացել։ Ո՞ւմ եք փրկում։ Ո՞ւմ եք փրկում։ Ես ընտրեցի։ Հատրեմ հեռում կանգնեք։ Հարգել հեռուստադիտող, ինչպես տեսնում եք, փրկարարներ այս պահին փորձում են կոտրելու միջոցով բացել խորհրդակցությունների դահլիճի դուռը, որպեսզի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ավականու անդամները կարողանան ինվիչմենթի գործընթաց սկսել և հերացնել Արկադի Թամազյանին համայնքապետի պաշտոնից, ահա դուռը բացեցին։ Սյո ապրեք, մալադեց։ Ապրել ապրեք։ Չէ, մենան ուզում։ Կապշում։ Հեղտարակության հարկ կանես։ Նով, նով։ Թո բացում։ Հա, միրով, այսա կբացում։ Կարցիր։ Նրեք բոլոր ուղեն մոշաբերենք է, որ դուր այսուլ եք չպագի, տվեք է բացել է, որ այս եմ եք է չպակը մապորին, որ նիստի բնականոն է խասկա ապապորին։